On January 19th and 20th, 2013, Pastor Kevork ministered in the Good Seed Pentecostal Church in Amsterdam. During the healing services, the Lord showed in a beautiful way how He reveals things through the word of knowledge, and He also heals. Lucina had pain in her left knee as a result of pus filled infection. She testifies that the Lord healed her. Հենց առաջիններից ասեցի ոտքի հետ մասում, ես չեմ լսել, ես աղոթում էի, մեկնամ եմ ասավ, քեզ ասում, ծաղ ոտք դա, այդ մասը դա, այդ անուր, նոր սկացի մի սենց շարվում է, մասպետում ասպասի մի հատ հաստատ իմ անուր. Եվ լավ եք ար հաստատ է, էրեմ պանը որ չէ իր դրնարն են։ Չէ, ծաղում ես, For the past few days, Armen had been suffering from stomach ache, but the Lord took away his pain. Armen Arunas, Eric, yes, we can't see them, so I'm stomach to tell it as a twenty. I shot Ujo Tom, stomach, but Eric wants to check a sort of chicken, we are sure as possible. And how have I said some of the reports? I'm sure. Ստամոքսը երբեք չի ցավացել, ես մի շաբաթ էր տես ցավում էր, երեք կնոջս է ծառայությունից առաջ, դու զգալուց ասի շատ ուժեղ ցավում էր, էլի, որտենց դուս եկանք, եկանք, որ հաղոթեցիք աստիկ, որ մեկը բժշկվում է, հիմա, ես հավատքով վերցրի, ու գիտեք, չէի ես կարող վկայի, ասի դե անցավ, էլի, բան, հետո որ ասեցիք, եկեք առաջ վկայեք, էլի մի պահ ես չկարեցա գամ, ու Սուրբ Հոգին ասեց, եթե հիմա դու չվկայես, դու չես ստանալ բժշկությունը։ Բայց ես եկա վկայեցի, այսօր իսկականից շատ թեթև ու անցած եմ, մի խոսքով վստահ ասեմ, ամեն։ The Lord revealed that one of the stewards had pain at the back of her neck and he healed her. Ինչտան էր էր այդ ծավը։ Միշտ ունեմ ուսերի ծավ, բայց էրեկանից շատ ուժեղ է, էրեկ էի սպասում, որ կբնչկում ես։ Եվ իմա ծավ չունից։ Չէ, թուլաց են ասավ։ Ամեն։ Սատքիրը։ Three people received healing in their back. Narin. Edo had been suffering from back pain for the last 5 months, and this was causing him breathing problems. And Shant, who had been suffering from back pain over the past year. Մեշկիս ձեզ տված տեղա այս մասում միշտ ծակոցներ կար, ոնց որ ընտեղից խփեր սկավանդակիս, շունչը ոնցով կտպեր, բայց հիմա որ ասեցիք, ես ձեռքս ուզում էի վարձացնել, որ երկրպագի դիոջը, նրա ուժեղ տաքություն ծակեց ու լրիվ թուլացավ, հիմա ամբողջովին կարող եմ լրիվ շարժել թևից։ Լավ շարժած, սատանայինս է նաև Իսուսս ինչ
Luisa and Anushik also testified. Ես անգից ասած աղոթքի անում ասում եմ Տեր ազատից ու երբ որ դուք ասեցիք մեկը կաստեղ աղիքներ պրոբլեմը ես զգացի ինչ որ տաքություն է կա ուժեղի վրա ու ասեցի Տեր ինձ բժշկեց։ Ամեն։ Եվ ինչ զգացիք ու այդ բանը։ Ես ուժեղ տաքություն զգացի ու անգից ասած ուղի ցավում էի ու զգացի որ այդ ցավը գնաց։ Ամեն։ Հավատում եմ որ բժշկված եմ։ Ամեն, ամեն բաց։ The Lord healed people in various parts of their bodies. Anush, Nushik and another person. Haik had been suffering from pain in his right knee for the past 5 years, but his pain disappeared right after the word of knowledge was declared. Araik also received healing. Nara had severe pain and pressure on her chest, but she received healing. Անկեղծ ասած մինչև գալը քույրիկս մեր տուն էր բողոքում էի որ շատ ծանրություն էի ասկում կսկավանդակիս ու ցավ սեղմող աղավոր ցավ եկա ծառայության քույրերս նստած էին սեղանի շուրջ ասում են երեխեք շատ է ցավում ես կսկավանդակիս ծանր ցավ եմ ուզում տեսակ սեղմող ծանր ցավ հետո դենս նստեցինք հետո դուք խոսքը սկսեցիք խոսքը մի բահ կանգնեցրեցիք ասեցիք ես ոքս տիրոջից հարամի բան որ այստեղ ինչ-որ մեկը ստեղ ցավ ունի նստած վրեց մեկը եւ բժշկվում է հիմա այս ժողովուրդը նա ասում է դի քո համար է ասում փակ տիրոջ իսկապես հետո իրապես ես զգացի այն որ ասեցի փորձեք մի հատ փորձեք տեսեք անցելա ես վստահ եմ որ դուք ձեր հետ սկսեցի շնչել ավելի խոր ու զգացի որ անցելա այդ ճիշտ ամեն In Jeremiah, the Lord says to his people, But I will restore you to health and heal your wounds. It is about this God-given promise that we testify today, and we see it fulfilled in our lives by the grace of our Lord who loved us and gave his life for us.